Իրանն այսօր իր երկրորդ շքաղاطամարտակամը ըգի, կատար 2022-ի ընթախմբում իր շրջապատած Անգլիա UELS ԱՄՆ Անգլոսաքս օղակը ճերքելու համար։ Եթե այսօր էլ բան չստացվի, կարծում եմ, չի մնա այլ երկր քան երրորդ խաղում դաշտ դուրս բերել գոնե Մե 1 փիղ։ Չնայած դա էլ կնկալեմ որպես ԱՄՆ հանրապետականներին արվող ժեստ։ Facebook-յան իր յում գրել է Հակոբ Բադալյանը։ Հայաստանի Հանրապետության ԱԳ նախարար Արարատ Միրզոյանը ՀԱՊԿ Արտաքին գործերի նախարարների խորհրդի ձևաչափով արտահերտ նիստի ընթացքում հանդես է եկել բաց մաս խոսքով։ Հարգելի գործընկերներ, ողջունում եմ ձեզ Երևանում Արտաքին գործերի նախարարության շենքում։ Ուրախ եմ տեսնել բոլորիդ։ Այսօր մենք անցկացնում ենք Արտաքին գործերի նախարարների հանդիպումը, իսկ վաղն արկա ձևաչափով տեղի կունենա ՀԱՊԿ Արտաքին գործերի նախարարների խորհրդի, Պաշտպանության նախարարների խորհրդի եւ անվտանգության խորհրդի քարտուղ հերթական համատեղ նիստը մեզ քննարկելու են շատ կարևոր հարցեր կարևոր մեր երկրների եւ ընդհանուր արմամբ հապկի համար Մեզ համար այս հանդիպումը կարևոր է նաև քանզի այն առաջինն է արկածավաչափով այս տարվա սեպտեմբերին Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության դեմ Ադրբեջանի ագրեսիայից հետո մեր օրախարկում են մոտ 2 տասնյակ փաստաթուղթ, որոնք վերաբերում են արտաքին քաղաքականության համակարգմանը, ռազմաքաղաքական համագործակցությանը, նոր սփռնալիքներին ու մարտահարավերներին եւ իհարկե ընդհանուր առմամբ հարավային Կովկասում տիրողը իրավիճակին։ Նախագծերի եւ հարցերի մեծ մասը արդեն համաձայնեցված է։ Երեկ եւ այսօր համաձայնեցման հանձնաժողովն աշխատել է Ստանիսլավ Զասի ղեկավարությամբ։ Հուսով եմ, որ կունենանք մթկի արྩնավետ փոխանակում եւ առաջարկում եմ սկսել աշխատանքները։ Շնորհակալություն։ Աղբյուր՝ Ռադար կետային։ Հայաստանի հանրապետության գլխավոր դատախազությունը հաստատել է, որ Ֆրանսիա Մերժելը Հայաստանին արտահանձնել Սյունիկի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանին, այս եւ այլ հարցերի շուրջ ժրադրար Armenia զրուցել է Արթար Հայաստան քուսակցության նախագահ Նորայր Նորիկյանի հետ։ Պարոն Նորիկյան, Ֆրանսիա Մերժելես Սուրիկ Խաչատրյանի արտահանձնումը, ինչպես կմեկնաբանեք։ Ձեզ համար սпасելի էր այս փաստը։ Իրավական առումով ցэм կարող հստակ բանասնել, քանի որ ցանոթ չեմ Ֆրանսիայի մերժման հիմքում ինչ փաստական հիմքեր են դրվել, naev ցանոթ չեմ Հայաստանի կողմից նշված անձին հետ պահանջելու հետ կապված միջնորդության կամ ներկայացված հիմնավորումներին։ Բայց ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում Սուրիկ Խաչատրյանի վարկագիծը գնահատվում է բացառապես իրավական հարցության վրա։ Եթե ցանոթանամ մերժման հիմքերին, կարող եմ դրկորոշում հայտնել թե ինչ կա էլի եկտնել այդ որոշման տակ։ Մի կողմից ապօրինի գույքի բեռնագանձման գործընթացը ընդնանում, միューズ կողմից նման օրինակ մարտիկ ապաստան են գտնում արտերկրում, ինչպես կբացատրենք։ Սա հերթական քաղաքական ծախողումն է, որովհետև առաջին դեպքը չէ, երբ իրավապահ համակարգին չի հաջողվում պատասխանատվության ենթարկել հնչեղ վարկագից ունեցող որևէ անձի։ Կհիշեք նաև որ Օրդոյում են գտնվում քրեական հետապնդման մեջ գտնվող 1 տասնյակից ավելի անձինք եւ նրանց վերաբերյալ նույնպես արկայ է զրոյական արդյունք սակայն էլի համարել երկրում իրականացվող հակակրեական քաղաքականության տոտալ ցախողում Պետք է արձանագրել որ Օրվա իշխանություններին չհաջողվեց որևէ հայտնի կոռուպցիոների ընդարկել քրեական պատասխանատվության Սա խոսում է իշխանության գործնույթյան կատարյալ ժխողման մասին։ Նույն Վիգեն Սարգսյանի մասով ասեմ, 3 տարի բարձրացնում եմ։ Նախաձեռնել էի քրեական վարույթ հարուցելու պատրաստակամությամբ հանդես գալ։ Համապատասխան գործող անձինք ճանաչվել էին դուժողներ։ Հարաբարականին 3-4 անգամ ահազանգեր եմ նախքին գլխավոր տվյալխանից եւ վերջին անգամ մեկ ամիս առաջ եմ դիմել գործող գլխավոր տվյալխանին՝ հասկանալու համար թե քանի տարի է պետք որ իմանան Վիգեն Սարգսյանի առարկում կա քրեայ իրավական գնահատականի արժանի դրվակ, թե ոչ։ Անգործությունը ծերեց նրան, որ այդ մարտի գործերքներ կնկեցին փխան Հայաստանից։ Ստացվում է Այդ մարդիկ ավելին են կարող, քան երկրի ամբողջ իրավապահ համակարգը։ Այստեղից էլ հետևություն, կամ սակ քաղաքական պայմանավորվածության հետևանք է, կամ իսկապես իշխանությունն ու իրավապահ համակարգը ունակ չան պայքարել կոռուպցիայի դեմ։ Աղբյուր՝ radar.am տեղի է ունեցել քաղաքացիական պայմանագրի կուսակցության վարչության նիստ, որը վարել է վարչության նախագահ Հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Քննարկվել է վարչության նախորդ նիստում կայացված միջակերպ որոշումների կատարման ընթացքը, որոշվել է կուսակցության քաղաքական ժողովի առաջին նիստը տանցկացնել դեկտեմբերին Ջերմուկ քաղաքում։ Որոշվել են Վարշցության նախագահի տեղակալների համակարգման ոլորտները։ Տեղակալների նշանակումը տեղի ունენა առցիկա նիստերից մեկում, քննարկվել եւ լրամշակման է ուղարկվել Կուսակցության աշխատակազմի հաստիքացուցակը ցեր. aghpiur.radar.am։ Երևանում մեկնարկել է ՀԱՊԿ ԱԳ նախարարների, պաշտպանության նախարարների եւ ԱԽ քարտուղարների համատեղ նիստը։ Նրանց դիմavoել է Հայաստանի Հանրապետության ԱԳ նախարար Արարատ Միրզոյանը։ ՀԱՊԿ անդամ երկրների ագնախարարների խորհրդի, պաշտպանության նախարարների խորհրդի, անվտանգության խորհուրդների քարտուղարների կոմիտեի նիստերից առաջ տեղի ունեցավ ավանդական լուսանեկարման արարողությունը։ Ավելի ուշ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի նախագահությամբ տեղի կունենա ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի նիստը։ Աղբյուր՝ Radar.am Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը դատական հայցը ներկայացրել՝ պատիվ ունեմ խմբակցության աջակմամոր Աննա Մկրտչյանի դեմ պատվին եւ արժանապատվությանը պատճառված վնասի փոխհատուցման պահանջով։ Այս մասի հրադար արմենիան տեղեկացավ դատական տեղեկատվական համակարգի կայքից։ Գործը մակագրվել է դատա, որ Արսակ Պետրոսյանին առայժմ նախնական դատական նիստի օրը չի նշանակվել։ Հայքի առիթի նոյեմբերի 3-ին Facebook սոցիալական ցանցում Աննա Մկրտչյանի կողմից ուղղի դերում մոտ 34 ռոպե տևողությամբ լայվի ժամանակ առած արտահայտություններն են աղբյուր radar.am։ Արտարադդության նախարարի պարտականությունները կատարող Գրիգոր Միրանցյանը ընդունել է Ասիական զարգացման բանկի կենտրոնական և արեմտյան Ասիայի դեպարտամենտի գլխավոր տնորեն Պարոն Եվգենի Ժուկովի գլխավորած պատվիրակությունը։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել Ասիական զարգացման բանկի եւ Արթրալդության նախարարության համագործակցության ճերմակում արդենից իրականացված բազմաթիվ ոլորտային բareփոխումներին այդ թվում նոր արբիտրաժային կենտրոնի կանոնադրության արբիտրաժային կանոնների եւ արբիտրաժային խորհրդի ղործներության կարգի փորձակնությանը արբիտրաժային կենտրոնի էլեկտրոնային հարթակի տեխնիկական առաջադրանքի մշակման աշխատանքների աջակցմանը ռազմավարական փաստաթղթերի մշակման կարողությունների եւ ռազմավարական կանխատեսումների կառողությունների զարգացմանը արբիտրաժի հետ կապված միջազգային փորձի ուսումնասիրմանը ու արբիտրաժի վերաբերյալ միջազգային առաջնակայակոնֆերանսի կազմակերպմանը ինչպես նաև սնանկության համապարփակ օրենսդրության մշակման աշխատանքների աջակցմանը Քննարկվումն է եւ առիթ արկներ հետագա համագործակցության շրջանակի ընդլայման հետ կապված։ Գրիգոր Մինասյանը բարձր է դատել Ասիական զարգացման բանկի աջակցությունը առաջիկա բարեփոխումների միջազգային գործընկերների ներգրավվածության պատրաստակամությունը եւ հույս հայտնել, որ համագործակցության նման բարձր արժանավետությունը կշահունակվի նաեւ ապագայում։ Աղբյուր՝ radar.ge։ Երևանի ազատության հրապարակում մի խումբ քաղաքացիներ բողոքի ակցիա են կազմակերպել «Ընդեմ հապկի» քաղաքացիները կոչ են անում դուրս գալ կառույցից ցույցարաների խոսքով հապկը մռելածին կառույց է եւ պետք է դուրս այն գալ այնտեղից միաժամանակ մի խումբ քաղաքացիներ միասին եւ բարիկ գալոստ պաստառներով հավակավել են հաղթանակի կամ ճիմոթ դիմավորելու ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինին աղբյուր Ռադարք գետե